Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք թուրքագետ Տիրան Լոկմագեզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Լոկմագեզյան։ Թուրքիայի հետ հարաբերությունների համար Հայաստանի Հանրապետությանը դեռևս շատ վաղուց նախապայմաններ էր առաջ քաշվում։ Առաջին նախապայմաններից մեկը Արցախն էր, որը որ պետք է հանձնվեր։ Սահմանագծում, սահմանազատում, Թուրքիայի հետ լավ հարաբերություններ, տնտեսական մեծ շահ կարող էին ունենալ երկու երկիրներն էլ այս դեպքում։ Կարծես թե մի քանի բան իրականացավ հենց այս իշխանությունների օրոք, եւ արդեն մենք ունենք նաեւ կարծես դիվանագիտական փոքրիկ առաջընթաց, հա, երկու կողմից մարդիկ են նշանակվել, ովքեր որ արդեն իսկ իրար հետ խոսում են։ Պարոն Միրզոյանը, Հայաստանի Հանրապետության արտգործնախարար, նույնպես որոշակի շփումներ ունենում Թուրքիայի իր գործընկերների հետ։ Ինչպես կմեկնաբանեք սա, սա ուր է տանում դեպի։ Գիտեք, առաջ խաղացում, որ ասում եք դիվանագիտական արումով, եթե այդ առաջ խաղացումը լրիվ դրվել է, հալվել, մաշվել է թշնամու արջերը, դա առաջ խաղացում է, առաջ խաղացում չէ ինձ համար, դա պարտություն է ինձ համար, դիվանագիտական պարտություն, և մենք դրան ենք գնում։ Թուրքիայի, այո, Թուրքիան միշտ մեզ հետ խոսել է նախապայմաններով, արդեն 30 տարի է։ Բարեբախտաբար մեր նախկին իշխանությունները չեն գնացել այդ քայլին և ոչ մի զիջում չեն արել Թուրքիային, և դա ճիշտը, որովհետև ես ասել եմ նաև, միշտ ասել եմ, որ Թուրքիային զիջում անել չի կարելի, անգամ ամենափոքր զիջումը, որովհետև եթե դուք մի բան զիջեցիք, նա այնպես չէ, որ նա էլ ասելու է լավ, եթե դու զիջեցիր, ես էլ քեզ հետ, ասենք, դիվանագիտական հարաբերություն եմ ստեղծում, ինչ որ պետք է անում եք։ Ոչ, եթե դուք մի հատ զիջեցիք, ուզենալու է երկրորդը, դա էլ զիջեցիք, ուզենալու է երրորդը, և այս սա տեսանք մենք հիմա իմիջիայլոց այդ գործելավ ոճը, մտածելակերպը։ Պարոն Լոկմագեզյան, հենց այս հանդիպման, այս վերջին հանդիպումներից մեկի ժամանակ Թուրքիայի կողմից հնչել էր կարծիք, որ ոչ մի նախապայման չի լինելու, սակայն հետո առաջ է քաշվում, որ Ադրբեջանը ցանկացած հարցում պետք է իր մասնակցությունը ունենա։ Սա միթե նախապայման չէ։ Տեսեք, նախապայման իհարկե կա, նախապայմաններից ինչի պիտի հրաժարվի։ Տեսեք, դիվանագիտության մեջ շատ հասարակ բան կա, դուք միշտ հարց պետք է դակցես, այդ ինչի համար, հիմա այս մարդը այս բանը արեց, ինչի համար է անում, կամ կարծիքը փոխեց, այդտեղ պիտի մտածեք, այս սրատակը ինչ կա, ինչի համար է անում, մի քիչ, ինչ ասեմ, ոստիկանական մտածելակերպ պետք է այստեղ, որ ինչ անում, ինչի համար է անում, կամ էլ, ասենք, շախմատ եք խաղում, մարդը մի հատ քայլ արեց, չեք մտածում, թե ինչի համար արեց, ինչ է ծրագրում, մտածում եք, չէ, լավ, այս քայլը որ արեց, ինչ է ծրագրում, ինչ է ուզում, տեսնում եք, մի քիչ մտածում եք, տեսնում եք, ահա, այս քայլն է ուզում անել վերջում, ինձ դժվարության մատն է։ Եվ դիվանագիտությունը նույն բանն է, դիվանագիտությունը շախմատ է, իզուր չէ, որ ժամանակին միջնադարում իշխաններին շախմատ էին սովորացնում, որ դա դիվանագիտություն է։ Եվ թուրքերը այդ բաները շատ լավ հասկանում են, իրենք մի հին դպրոց ունեն, հին շուկոլա ունեն այդ առումով, և այսքան տարի թուրքերը կանգնած էին այդ իրենց նախապայմանների վրա։ Այդ նախապայմանները շատ կոնկրետ ձևակերպված էր, մեկը հանձնել Արցախը, երկրորդը հրաժարվել ցեղասպանության պահանջատիրությունից, երրորդը ընդունել Մոսկվայի կամ Ղարսի պայմանագիրը, որտեղ ամրագրված են այսօրվա Թուրքիա-Հայաստան սահմանը, որովհետև այսօրվա Թուրքիա-Հայաստան սահմանը դե ֆակտո է, դե յուրո սահման չէ, իրենք դրանով ուզում են դե յուրոյի վերածել, և արդեն այդ բանը եթե ընդունեք, խաչքը քաշեք ձեր արևմտահայաստանի հողերի վրա, և եթե նաև սահմանազատում կատարվի, ինչպես որ այսօր մեր իշխանությունը ուզում է անի, իմիջիայլոց որտեղից էլ ուզում ինքը քաշի այդ սահմանը, դուք նաև խաչքը քաշեք ամբողջ Ղարաբաղի և ամբողջ արևելյան Հայաստանի այդ տարածքների վրա։ Եվ իմիջիայլոց, ինչպես ասեցի, հենց դա է այսօր անում մեր իշխանությունը, և դա իր ծրագրերից, այսինքն իրեն տրված ծրագրերից մի մասն է, մի բաղկացուցիչ մասն է։ Այո, ինչպես ասեցիք, պայմաններից գլխավորը կատարվեց արդեն, և դա ասում են… Ամենադժվարն էր, կարելի ասել։ Այո, ամենադժվարն էր, և դա ասում են իմիջիայլոց թուրքերը և ադրբեջանցիները, ասում են Ղարաբաղի հարցը լուծված է։ Ահա, իրենք ընդունում են, որ այս առաջի պայմանը արդեն իրագործվել է, տեսեք,
պայման էր, նախապայման էր։ Մնաց երկու պայման։ Մեկը ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարվել, մեկն էլ սահմանը ընդունել։ Դա երկուսն էլ շատ հեշտ գործել են։ Եվ այսօր այն Էրդողանը, որը այդ պայմանների վրա կանգնած էր մինչև այսօր, երբ որ ասում է, որ Հայաստանի կողմից դրական ազդակ կա եւ կարող է սահմանը բացել, եւ ինչ այլոց հենց սահմանը բացելու համար իրենք այդ նախապայմանները ամեն անգամ առաջ էին բերում, հենց եթե այս պայմանները անեք, իրագործեք, մենք կբացենք սահմանը։ Այսօր Էրդողանը խոսում սահմանը բացելու համար, նշանակում է, որ մենք տվել ենք արդեն այդ ամեն ինչը, գաղտնի ստորագրությամբ կարող է տված լինենք, կամ էլ շատ բան զորավոր բաներով, հիմունքներով հոստացած լինենք, որ արդեն դուք են։ Բայց Էրդողանը ինչ ասեց, Էրդողանը մի անգամից խոսեց չորրորդ նախապայմանի մասին, երբ որ երեքը արդեն կատարված են, որը ես վստահ եմ, արդեն ասեց, բայց ասեց, տեսնում եք, ես միշտ ասել եմ, 30 տարի ասում եմ այս բանը, չի կարելի Թուրքին դալ ինչ որ ուզում է, որովհետև այս անգամ ախորժակը բացվելու է, մի հատ էլ է ուզելու, ինեն էլ տվեք, տվեցիք, մի հատ էլ է ուզելու, մի անգամից ասեց, բայց մեղրին էլ ենք ուզում, մեղրին եթե տակ, այս անգամ ասում է, բայց մի ուրիշ ճանապարհ եմ ուզում, եւ այլն, սա շարունակելու է գնալու է մինչեւ որ Ադամ ցույց տակ, քանի Ադամ ցույց չեք տալիս Թուրքին, նա շարունակելու է իր այդ պահանջները։ Հիմի, դուք ասում եք դիվանագիտական առաջընթաց, ո՞րն է դիվանագիտական առաջընթաց, երբ որ Թուրքիան, Իմչալոց Տայխը 30 տարի մերժում էր Թուրքիան դիվանագիտական հարաբերություն, ասում էր այս բաները կանեք, հետո դիվանագիտական հարաբերություն կստեղծեմ։ Հիմա նորից եմ հարցնում, ի՞նչ կատարվեց, ես հարցնում եմ մեր իշխանություններին, ի՞նչ կատարվեց, որ Էրդողանը այսօր դիվանագիտական հարաբերություն է ստեղծում Հայաստանի հետ, որը 30 տարի մերժում էր եւ նախապայման էր դնում, ի՞նչ կատարվեց, բոլոր ժողովուրդը պետք է մեր պիտի հարցնի այս մեր իշխանություններին, ի՞նչ կատարվեց, ինչի՞ չեք խոսում դրա մասին, ինչի՞ չեք ասում, ինչի՞ բաց չեք, ինչի՞ թափանցիկ չեք աշխատում։ Հիմի երկու կողմից երկու հատ պատկամավոր է նշանակված։ Այո, Հայաստանի Հանրապետության կողմից Ռուբեն Ռուբինյանը։ Որքանով եք ճանաչում նրան, պարոն Դոկմագյոզյան, դուք որպես թուրքագետ ինչքանով բարձր կգնահատեք նրա այն պատրաստվածությունը, որով նա կարողանալու է Թուրքիայի հետ նաև մեր շահերը բարձր պահել։ Դե, երկու կողմին էլ ես նայում եմ։ Այո։ Երկու կողմի մարդկանց այդ բանագնացների կենսակրությանն եմ նայում։ Նայում եմ այստեղ թուրքական կողմից մի ծանր հրետանի, ծանր հրետանի, ամենածանր հրետանիներից Թուրքիայի դիվանագիտական այդ կորպուսի ամենածանր հրետանիներից մեկը, շատ լավ կապեր ունի Վերնախավի հետ, դարիներ աշխատել, իմիջած ոչ միայն ինքը, ամբողջ ընտանիքով քաղաքականության մեջ են իրենք, եւ ինքը արդեն համարյա իմ տարիքի մարդ է եւ 30-40 տարի, այսինքն մեր բանագնացի կյանքի տարիներից ավել այդ մարդը աշխատանքային դիվանագիտական փորձ ունի եւ աշխատել է շատ գլխավոր տեղերում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների Թուրքիայի դեսպանն եղել։ Դա փոքր բան չի, միայն ամենա լավերին դնում են Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Թուրքիայում, որովհետև դա շատ ծանր գործունեություն է եւ իմիջած բազմակողմանի աշխատանք պետք է դանի այդ մարդը, ոչ միայն աշխարի գերհզոր պետության Ամերիկայի մեջ ինչ որ բան, այլ նաեւ իմիջած հենց հայկական լոբիի դեմ պետք է պայքարի եւ այդ մարդը արել է եւ բոլորն էլ անում են, դա իրենց պարտականությունն է։ Ինքը կարող է լրիվ ուրիշ բան մտածել որպես անձ, բայց ինքը որպես Թուրքիո դիվանագետ, Թուրքիո ներկայացուցիչ այնտեղ, ինքը թուրքական թեզերը պետք է պաշտպանի եւ պայքարի ամենգեր հայկական այդ բնդումների դեմ եւ այնը, եւ գործը դժվար է եւ ամենափորձառուներին, ամենալավերին են դնում դրա համար։ Այսինքն այս մարդը ամենալավերից է եւ ոչ միայն դա, ինքը նաեւ անվտանգության խորհրդի քարտուղար է եղած այդ մարդը։ Այսինքն մանր մարդ չէ, այսինքն փոքր մարդ չէ, սա Թուրքիայի, ինչպես ասացի, դիվանագիտական ամենածանր հրետաններից մեկն է, եթե ոչ ամենածանր հրետանը։ Հիմա նայենք Հայաստանի կողմը։ Նայում են
մի 30 տարեկան ճայել տղա իմ ցանկի գես ցանկի փորձություն ունեցա, արդյոք ցանկի փորձություն ունի, որովհետեւ նայում եմ գենսակրության մեջ ոչ մի բան չկա այդ մարդու։ Մարդը, այսինքն, որպես ինչ որ բան առնող, ինչ որ բան գոյություն չունի, այդ մարդը միայն ծնվել, ապրել ու գոյություն է պահպանել։ Մարդու ոչ կարգին ուսման մասին ոչ թե դերեկություն կա, ոչ առած գործերի մասին դերեկություն կա, միա գենսակրական գիծը, որ ամենտեղ շեշտվում է, մի տարի Հրանտինգ Ֆոնդեյշնի միջոցներով գնացել է Թուրքիա, սովորել է չգիտեմ որ համալսարանում։ Մի տարի ինչ է սովորել, ինչ լեզվով է սովորել, մարդը թուրքագիտ չէ, թուրքերեն է չգիտե։ Ում է, ինչ է արել, ինչին է մասնակցել, ոչ մի բան չկա այս մարդ, գենսակրության մեջ կա։ Այս մարդը գոնե ասեմ, ես իմ երկու տարի համբալություն արած լիներ, գրվեր ենտեղ, երկու տարի համբալ աշխատեց, կամ մսավաճար աշխատեց մի տարի, մի բան արեց, չկա, այդ մարդը գոյություն չունի, չի աշխատել, չի արել, ոչ մի բան չի արել, ինչ է արել, ինքը իմ միջայլոց ասում է, որ իր այդտեղի ուսումը, թե ինչ ուսում էր անում, ստանում են դա, գիսաթողել եկել է, որ Հաղեղափողոցյանը մասնակցի, որ փողոցում քայլ է, փողոցում քայլելով եկել է իշխանության և իրեն դրեցին բանը, մեր պարլամենտի բանի տեղակալ, ղեկավարի տեղակալը նշանակեցին, դա է։ Ինչ արել այդ մարդը իր կյանքում ոչ դիվանագիտական աշխատանք, ոչ ովևէ մի աշխատանք, կոշկակարություն էլ չի արել այդ մարդը, մի հատ բուդկա չի ղեկավարել։ Հիմա այդ մարդը մեր երկիրը ներկայացնելու է եւ Թուրքիայի հետ հարաբերություններում, ոչ թե ինչ որ Մոզամբիկ եւ այլն եւ այլն, Թուրքիայի հետ հարաբերություններում եւ հարց է լուծելու, որովհետեւ հարցեր են լուծվելու այդտեղ, իզուր չեն, իրենք սուրճ խմելու համար չեն մեկտեղվելու այդ մարդը, այդ երկու օկեն, իրենք հարցեր են լուծելու եւ շատ ծանր, շատ կարեւոր, ամենակարևոր հարցերն են լուծելու։ Ախր ինչի համար եք դրել այդ մարդուն, ինչի համար, որ դապավի, որ Հայաստանը ոչ մի բան չանի այդ Թուրքիայի դեմ, ուրիշ բան չեմ կարող ասեմ, որովհետեւ գոնե մի հատ դիվանագետ տնեիք, մի հատ գրծեր դիվանագետ տնեիք այդ մարդու դեմ, եթե չեք ուզում այդ լավը դնեք, անգամ դիվանագետ չեն դնում այդ մարդու դեմ։ Իսկ Թուրքիան, ինչպես ասացի, ամենածանր հրետանին է առաջ քաշում, այդտեղ երևում է, թե Թուրքիան ինչ մեծ կարևորություն է տալիս այդ հարցին, իսկ այդտեղ երևում է, որ մենք ինչ քիչ կարևորություն ենք տալիս, այսինքն Թուրքիայի հետ հարաբերություններ մշակել, հարցեր լուծել, մեզ համար ոչ մի նշանակություն չունի, այսինքն ինձ համար այդ մարդը այնտեղ ուղարկված է, որ մի բանով, մի պատգամով կգնաս կնստես այնտեղ, թուրքը ինչ ասե, գլուխդ կշարժես ու կասես այո։ Ասեն ինչ պիտի ասի այդ մարդը, ինչ պիտի ասի, ոչ մի բան չունի, ոչ դիվանագետ է, ոչ պատմաբան է, ոչ չգիտես ինչ, ոչ մի բան չունի, ինչ պիտի անի։ Այս պարագայում, պարոն Լոկմագյուզյան, կարող ենք ասել, որ արդեն իսկ Թուրքիան տեսնելով Հայաստանի կողմից այս անդրջությունը, դիվանագիտական լուրջ փորձ չունեցող մարդուն ետ նշանակում են այնտեղ, ինչպես դուք ասցիք, իրենց ծանր հրետանու դիմաց, այս պարագայում նրանք արդեն կարող են հանգիստ լինել ցանկացած հարցում, վստահ լինելով, որ իրենց ցանկացած խնդիր լուծվելու է, հաշվի չառնելով թեկուզ, որ մի քանի ամիս առաջ Արցախյան պատերազմում հայերը թուրքերի դեմ էին կռվում, իսկ այսօր եղբայրություն են ուզում անել տնտեսական շահի համար։ Այո, իհարկե։ Եվ ես հակված չեմ այն միտքին, որ թուրքերը չգիտեին, թե ինչ է կատարվելու, ինձ թվում է, որ, այսինքն ես վստահ եմ, որ սա միատեղ բան է, սա մի թատրոն է, որ խաղացվում է, ընդհանրապես այս ամեն ինչը, որ մեր գլխին եկավ վերջին 3-4 տարվա մեջը, այս ամեն ինչը ես արդեն վաղուց, հատկապես պատերազմից հետո, այդ ամեն ինչը տեսնելուց հետո, ես ընդունում եմ որպես թատրոն, որը խաղացվում է, ամեն ինչ նախապես ծրագրավորված է, իմիջիայլոց այդ բանի թատրոնի մաս են կազմում թե Ալիևը Ադրբեջանը, թե Էրդոանը Թուրքիան, այդ թատրոնի մաս են կազմում, իրենք այդ սցենարը ունեն,
բոլորը այդ սցենարը ունեն եւ այդ սցենարը իրագործվեց եւ մեր աչքին էլ թոս փչվեց, այսպես ասած, թե տեսեք, տեսեք, մենք պայքարեցինք, բայց այսքան զոհ տվեցինք, բա մեղք էին, մնացածը փրկելու համար, բայց այդքանն էլ փրկեր, ինչի՞ մենք պատրաստ, կամ ինչպես ինքդ ասում ես, ինչի ամենասկզբի չկանգնացրեցիր այս պատրաստը, ասած չէ, այսինքն դա յո ես չեմ հնարում, այդ մարդը ինքը ասեց, որ ես կարող եի կանգնացնել, բայց չարեցի, այդ նման արտահայտությունից հետո նորմալ երկրում այդ մարդը կկանգներ դատարանի առաջ եւ բանը ռազմական Ադյանի առաջ կկանգներ այդ մարդը, որպես ազգային դավաճան, ազգային դավաճանությունով կդատվեր այդ մարդը, այսինքն նորմալ ոևէ երկրում այդպես պետք է լինի, մարդը ինքը ասում է, որ ես կարող եի կանգնացնել, մարդ չէր մահանար, բայց չարեցի մարդ մահաց, որ թողեցի որ մարդ մահանա, բայց ի՞նչ եք ուզում, այս ամեն ինչը ծրագիր էր, սցենար էր եւ բոլոր գողմերն էլ գիտեին այդ սցենարը ունեին եւ Թուրքիան շատ հանգիստ է այդ պատճառով եւ դրա համար շատ հանգիստ է վերաբերվում այդ ամեն ինչի հետ կապված ու իրենք գիտեն ինչ պիտի լինի, ինչ պիտի անեն, դիմացից էլ ինչ պատասխան պիտի կդա արդեն գիտեն։ Պարոն Լոկմագեզյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր բովանդակալից հարցազրույցը, ինչքանով եք համանական համարում, որ կարող է առանց համայն հայության կարծիքը հաշվի առնվելու Հայաստանի Հանրապետության կողմից նշանակված բանագնացը, օրինակ ինչ-որ փաստաթղթեր ստորագրի, որոնք որ բնավ չեն բխում մեր շահերից, եւ այսպիսով նաեւ օրինակ դժվարացնենք արևմտյան Հայաստանի խնդիրը, այնտեղ ապրող հայության համար դժվարություններ ստեղծվեն, հնարավոր է համայն հայության կարծիքը հաշվի չառնվի։ Դուք այս տարիներին երբ ոչ թե ոչ միայն համայն հայության, այլ թեկուզ Հայաստանի հայության, անգամ կառավարության կարծիքը հարցնող եղավ, այն ստորագրությունը, գիշերային ստորագրությունը գցելուց այդ փաստաթղթի տակը կամ հայտարարության տակը հայտնվեց, հայտարարվեց, չէ՞, որ ոչ մեկը տեղյակ չէր, անգամ երկրի նախագահը տեղյակ չէր իր ասելով, մամուլից է լսել, իհարկե դա էլ մի քիչ կասկածելի է, սակայն ընդունենք, որ ինքը ճիշտ է ասում, սակայն ավելի վատ, եթե նա մամուլից է լսել, իհարկե նախագահը տեղյակ չէ, կառավարությունը տեղյակ չէ, խորհրդարանը տեղյակ չէ, ոչ մեկը տեղյակ չէ, ժողովուրդն էլ տեղյակ չէ, հակառակ որ խոստացել էր հակառակ անել, դեր մենք ձեզ բոլորիդ կհավաքենք, այստեղ ձեզ կհարցնենք, գիշերային ստոր, ամենահետաքրքիրը ի՞նչ է, այսինքն այս կառավարության գործելավաճում մի գարմիր գիծ կա, այսպես անցնում է, այս իրենք ինչ որ արել են, նախորոք հայտարարել են, ասել են, իհարկե այնպես են ասել, որ մենք չենք հասկացել, օրինակ այն ժամանակ, երբ որ ինքը ասում էր, որ բոլորիդ հավաքելու ենք, հարցնելու ենք, գիշերային ստորագրություն չենք անելու, արի ճիշտ է, այսինքն տեսեք, անգամ դա գիշերային ստորագրություն բառը եղավ, դա եղավ, այսինքն իր մտքում կար, դրա համար ասում ենք, սա սցենար է, դա իր մտքում կար, ինքը գիտեր, որ գիշերային ստորագրություն է դա լինելու, դրա համար էլ իր մտքին արդարացրեց, սակայն ասեց, որ չեն անելու, բայց ինչպես միշտ ամեն ինչ մի հատ բան չեք կարա ինձ ցույց տալ, որ այս կառավարությունը ասել է եւ այդպես էլ արել է, ինչ ասել է ճիշտ հակառակն է արել, դրա համար ես ինչ ասում եմ, ես արդեն վախենում եմ իմի, եթե ասում եմ, որ մենք չենք տալու, ուրեմն ես վախենում եմ, որ տալու է, եթե ասում եմ, որ բանը նախապայման չկա, ուրեմն ես առավել եւս վստահ եմ, որ նախապայման կա այս ամեն ինչում, տեսեք նախապայմանը ցենց կարող է լինի, Ադրբեջանն է նախապայման ուներ Հայաստանի նկատմամբ, ասում էր, որ 7 տարածքը պիտի 10, սա նախապայման էր, ինչ որ բաներ անելու համար, նախ դուր, հետո կանենք մնացածը, կխոսենք իրար հետ, ասում էր, ինչ եղավ, նախապայման չունեցավ այլևս այդ տարածքները, նախապայման չէին, ինչի, որովհետև այդ բանի մեջ մտավ, փաստաթղթի մեջ մտավ այդ, արդեն նախապայման չէր, այլ փաստաթղթի կետ էր դա, որի տակը ստորագրեց մեր վարչապետը, ու նախապայման չկա, հիմի եթե ասում են նախապայման չկա, կարող է շատ հավանական է, որ կա նաև մի փաստաթուղթ թիմի, որ այդ բոլոր այդ նախկին նախապայմանները գրված են մեջը
ու դա կստորագրված է։ Հիմա արդեն նախապայման չկա։ Թուրքիան արդեն չի ասում, որ այս բանը պիտանես, այս բանը պիտանես, որովհետև արդեն արված է։ Ստորագրված է դակը։ Դրա համար չի ասում, դրա համար նախապայման չկա, ասում են։ Բարը խաղեր, պետք է զգուշ մնանք։ Մնում եմ ես զգուշ մնալ այս ամենի ինչում, շնորհակալ ենք ձեզ լավ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Կհանդիպենք։